Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում pressing-ն է։ Իմ հյուրը գրող Լևոն Ջավախյանն է։ Բարի երեկո, Լևոն, շնորհակալ եմ։ Մերս կասեր Աստծո անհատ բարին։ Ապրիլին լույս է տեսել Լևոն Ջավախյանի գիրքը «Ետարի», որին կանդրադառնանք, մեր օրերի մասին է, պատմվածքները մեր օրերի մասին են, եւ այնտեղ մի դրվագում պատմում ես, ասում ես, որ հաճախ են լրագրողները գալիս, ուզում են հարցազրույց վերցնեն, ու հրաժարվում ես պատճառաբանությամբ, որ բոլոր խոսքերն ասված են։ Լրություններ ճիշտ, պատմվածքները գրում ես, բայց լրությունը արդյոք ճիշտ է, մանավանդ հիմա այս դեպքերի, այս իրադարձությունների պայմաններում։ Նախ ինչ բան է լրությունը։ Լրությունը կատարյալ անշարժությունն է։ Եթե անշարժություն է, ապա բացարձակ լրություն է։ Մեր մոտ լրություն չկա, կա շարժ, շարժվում են իշխանությունները, շարժվում է ամբողը և շարժվում է ժողովրդի մտավորական մասը և չկա միասնություն, ամեն մեկը մի ուղղությամբ է գնում, Աստված ոչանի կրիլովի են հայտնի առակի մեջ հայտնվենք և որն է պատճառը, ինչու մենք հասանք այս օրին, այս է, որ խորում ենք, մտածում ենք և մի ճիշտ մտքի չենք հասնում։ Հերոսներից մեկը մի գյուղացի, որ Թարսեշի վրա նստած գնում է, հարցնում են, ուր ես գնում, սխալողությամբ ես գնում, ասում է, իսկ ինչ գիտեք, որ ուր եմ ես գնում, հա, հիմա այդ ուղությամբ ենք գնում, թե այդ կարապի խետ։ Այո, այդպիսի անորոշություն կա, այսին Թարս նստած գնալիս առնում գյուղացին, հա, ասում են, ինչի ես Թարս նստալ, ասում է, դուք ինչ գիտեք, ես ուր եմ գնում։ Հիմա մենք ուր ենք գնում։ Հիմա Թարս ենք նստել այսին։ Էն էլ ինչ տեսակ ենք Թարս նստած։ Են խեղճ տղեն Իջևանից եկավ, ուզի իրենց գեղի սխալն ուղի, գոնե շիտակ նստածնի, շիտակ տեղ տանի ես մարդուն։ Հա, այդ Իջևանցում, որ եկել էր, ասում էր, մեր էշին տանեմ հետ։ Էն էլ հնար չեղավ։ Ատե այդ գրքումս մի ուրիշ պատմվածք էլ կա։ Որց հարուցեցին, հիշում եք, եկել էր, որ Նիկոլին տանի Իջևան։ Ատե մի ուրիշ պատմվածք էլ կա։ Գյուղացին էշին քաշելով տանում է պարանից, մեկ էլ հանդիպակաց տղմուտ գոլի են հանդիպում, քաշում է էշին, քաշում, էշն էլ ոտները ձգում է, իրեն կանգնում է, արգելակում է, նա ինչքան ձգում է, առաջ չի գնում էշը, մեկ էլ որտերում է էշ, տերը անհույս ձգում է, էշ, տերն էլ նայում է, էշի աչկերի տեսում է, թաղծոտ աչկերով իրեն է նայում, ասում է, արի, ի ասում է, հլա դեռ մտածում էլ է, հեմի էս մեր ժողովուրդը էս օրին է, սենց քաշում են, ուր են տանում, ինչի են տանում, դեռ մենք կասենք մոտավորապես, կընդհանրենք, թե ուր են գնում, ինչ են ուզում և այլը, բայց էս ժողովուրդը այդ էշի օրն է, ընկել, թաղծոտ նայում է իրադարձությունների զարգացմանը։ Լևոն, հեղափոխության ու հեղափոխական խաժամուժի մասին ես սկսել պատմվածքների շարքը ու հատուկ թվագրել էիր, ես ուշադրություն էի դարձնում, 2018 թվականից արդեն սկսել էիր պատմվածքները, մինչև 22 թվականի պատմվածքները։ Այդ գիրքը գրկում է 4 տարի։ Այդ 4 տարիները։ Եվ խոսում էիր այդ խաժամուժի մասին, շատ պատկերավոր էիր նկարագրում այդ հեղափոխություն կոչվածի օրերը, ես կարող եմ մի դրվագ ներկայացնել, ասում են իր Դևոնց Կտրիչ Սարդարյանը չծիծաղի պատմությունների վրա, երբ ցուցարարների պորտկումն եմ նկարագրում, երբ քայլ էին անում ու մերժում Սերժին, երբ բրունցքները սեղմած ճչում, թռչկոտում ու իր ահռելի հետույքով այն կինն էր ծափահարում, նա էլ էր մասնակցել ցույցերին, միգուցե և տեսել հետույքով ծափահարող կանանց, և դա ծիծաղելի էր, ծիծաղելիից անծիծաղելին մեկ քայլ էր, ում համար հեղափոխություն էր, ում համար տեղափոխություն, նյութերից, պատվածներից եմ կտորներ հանել,
Եվ նաև հետաքրքիր է, որ նկատում ես, Նիկոլի կողքով քայլածները, թերևս նաև չոչարածները պաշտոն ստացան։ Հիմա նրանք ամուր նստած են աթոռներին, ով դասարան անգամ չի կարող ղեկավարել, հիմա մի ողջ բնագավառ է ղեկավարում, կառավարումը թթու բան չի, ամեն մարդու բան էլ չի։ Դե եթե չոչանելով պաշտոնի կարելի է հասնել, ոնց կարելի է ծնկեր չերկրպագել։ Որոշ մարդկանց թվում է, որ եթե մորուք ունեն, ապա խելք էլ ունեն։ Մնում է սափրել նրանց հույսերը։ Ինչպես սափրել հույսերը, ում հույսերը։ Հիմա այդ բոլոր պաշտոնյաները, չոչարած, քայլած եւ այլն, բոլորը մորուք են պահում։ Դա ինչ որ իմաստունի, ավելի խելացի երևալու նշան է, ինչ են ուզում, հա, դրանով ցույց տան, ինչպես սափրել է հույսերը։ Սենց էր անում, ձեռը իր շրջապատներ սենց էր անում նկարվելիս, Նիկոլո մորուք ա պահում, նրանք էլ մորուք են պահում, իսկ Նիկոլը, ես ենթադրում եմ, ինչի ա մորուք պահում, իր համար ղսմատ էր այդ մորուքը, ինքը մազակալած եկավ իշխանության, աթոռ բերեց իրեն, մտածեց, որ այս մորուքը մնա, ինքը էլի պիտի առաջ գնա, էլի ղսմատը առաջ պիտի գա։ Հիմա որ թանգարան բացեին այդ հեղափոխության, Աստված ոչանի բացեին, մորուքից մի կտոր որպես ցուցանմուշ դնելու էին։ Լսի, մեր գեղացի կաթոլիկ, մեր գյուղը հայտնի է, որ առաջ բան ա եղել, անհավատ ա եղել, ու տգետ ու տխմար ժողովուրդ ա եղել, էլի։ Կաթոլիկոսը գալիս սրա շնող, ընդեմ մեկն ասում ա, ով սրա մազիցը մի հատ ունենա, ուրեմն նա կփրկվի արքայության վրա, են դառնում սաղ գեղով այդ կաթողիկոսին փետում մազերը։ Այդ ո՞ր կաթողիկոսի մազերը։ Չեմ իմանում, այդ ո՞վ է եղել, այդ բախտավոր մարդը, հիմա որ ես այդ մարդը մորուքը փետեմ, կարող ա մի իր ղսմատ աթոռ ունեցավ, հիմա որ փետեմ, կարող ա մեր հիմա ղսմատ բացվի, պրծնենք էլի սրանից։ Հետո մի հատ բան ասեմ, որ հեղափոխությունից ասեցիր եւ այլը, եթե այս ամենը ես տեսա չլնեի քո հետ միասին, մեր սերնդի հետ միասին, ես երևի ես կարծիք ինչ չգած, ես զգացի ես ընթացքում ինչքան վատ բան ա հեղափոխությունը, մի ամբողջ սերնդի բախտին ոնց որ քարկծես։ Ֆրանսիական բուրժուական հեղափոխությունը, որ եղավ 1789 թվականին, հիշում ես, էլի արյուն, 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 ուրեմն գիլյոտին ստեղծեցին, ու այնքան էին արյուն ոթել փողոցներում, ժողովուրդը բողոքում էր, հոտն ընկել էր, արյան հոտը, ամենից այդ արյուն էր։ Իհարկե սա ասած թավշա է, արյուն չկա, բայց այնուամենայնիվ հեղափոխությունը ինչ է պետք, որ հեղաշրջումը լինի հեղափոխություն, ատելություն։ Եթե ատելություն չկա, ապա հեղափոխություն չկա։ Գրքում եք ասել ես նաև տգիտություն, ատելություն եւ տգիտություն, արյուն, հա, ստորակաշություն։ Այո, տգիտությամ ու տխմարությամբ ուղեկցում այդ ամենը, ու ատելություն ստեղծեցի նախկինների նկատմամբ, որ այդպես շարժնի, արդարացվի, եւ դեռ մինչեւ հիմի իրանց ենզեն է դա, նախկիններն են մեղավոր, նախկիններն են մեղավոր, նախկինները, ո՞ր նախկիններին ա մասին ախոսում, պապ թագավորը, արշակ երկրորդը, թե Տիգրան մեծը, որ այսքան հող բան արեց, մի քիչ շաղլենի կաշվի համար, միչև երբ պիտի, միչև երբ դե իրա թիմակիցը ասեն, Թորոսյանը 30 տարին ասել էր, սխալ ենք ապրել, հա, 100 տարի, միչև երբ պիտի իրանց բանը նախկինների վրա, այս վերջը ջեն մի քիչ ջոգել են, որ շատ է նախկինների վրա բարդերը, մեկ էլ երկրորդ ենզեն են հանել, էլի Պահեստայն մասը, մեկ էլ ասում են Պուտինն ա մեղավոր, մեր ձախորդությունների մեջ այս քաղաքական բան, այս գեղարգեր բան տարսեն, Պուտինն ա մեղավոր։ Այն մարդ, բա դուք հեչ մեղավոր չեք, գողերը մտնում են մեկի տուն, մի մարդու տուն, ուրեմն շրջապատը գալիս սա տունը, սկսում է խեղճ մարդու վրա, ասում ա, թե պատուհանները ուրեմն վանդակած չի, դուռը երկաթի չի, ես իմ կրիշը պտի երկաթ քաշեր, ես իմ ինչ աներ, այդ մարդն ասում ա, լավ տղեր, ես մեղավոր եմ, շատ մեղավոր եմ, համա այդ գողերը հեչ մեղավոր չեն, բա այս իրենք հեչ մեղավոր չեն, այս իշխանությունները, որ այս իշխանությունը հեչ իրենց հակով չի, այլ բան ա թալանը, այլ բանա կողոպիտը, էլ ի՞նչ թագավոր, որ երգիր չավերեի չկողանա բան,
բայց այլ բանա պետական գիտակցությունը հողի սահմանների բան, նախկինները այո, ալան են արել, թալան են արել բան, բայց ինչ որտեղ զգացել են պետականությունն ինչա, զգացել են որ կարմիր գիծը աթոռի կողքով չի գնում, ակարմիր գիծը գնում է սահմաններով ու այդ կարմիր գիծը պահել են, իսկ սա ամեն ինչ թողում է, ամեն ինչ թողում է, այ մենակ որ ազգա վտանգ է սպառնում իր աթոռին, այ այն ժամանակ կարմիր գիծը կխախտեն, այն ժամանակ արին կանի, էլ ինչ արին կանի։ Պատմվածքներիցդ մեկի մեջ դու նկարագրում էիր, որ կարծես ականատեսի աչքերով, ինչպես էր Նիկոլ Փաշինյանը նախարարության մի շենքից մյուսը գնում տասնյակ ոստիկաններով, հա, թիկնազորով, մի քանի հարյուր հասնող իրավապահ մարմինների աշխատակիցներ կային, տեսել ես ինքդ, հա, այդ տեսարանը, այդ վերնիսաժի մոտ հատված, ինչ են տեսել, նա մոռանում են կորոնավիրուսն, բայց հերոստացիցով անընդհատ ցույց են տալի, չէ՞ Սաթիկ այդ բաները։ Հետո, այդ որ ասում եմ, դա հմեկով ցույց չեն տալիս։ Հա, հա։ Հմեկով ցույց չեն տալիս։ Նիկոլակաների բախտը բերել է։ Հա, հա։ Ցույց չեն տալիս իրենք այդպես բաները, ո՞նց։ Հետո այնտեղ որ դասարանի մասին են խոսում, էլի։ Որ մի դասարան չեն կարողացել ղեկավարեն, եկել պաշտոններ են, բնագավառ են ղեկավարը։ Լսի, եթե ուսուցիչը մտնում է դասարան, երեխեքը, աշակերտները նրան ասում են, «Էսն չի տղա»։ Նա իրանք ունի դասարան մտնի։ Ես այս շարժման ժամանակաշրջանում, ուրեմն տարված ազգային հողերով բանով, ասես չկալովի, ես շատ սիրված ուսուցիչ եմ եղել եւ գլուխ չգորեմ, վատ ուսուցիչ եմ եղել։ Գնացի ասի, մեր ազգային գաղափարները տամ, դաս տամ էլ երեխանցը։ Մեկ էլ ես եղեռնից եմ խոսում, ազգի պատմությունից եմ խոսում, հատկապես այդ ապրիլի 24-ին իրադարձել, մեկ էլ տեսնեմ երեխեքը հարհարում են եւ այլը, մեկ էլ այդեղ էլ հարուստների երեխեք էին էլ, տեսա անզոր եմ, ասես տեղի մանկավարժությունը պրծնում է, ձեռքերս բարձացրի ու դուս եկա, ես սիրված ուսուցիչս Ալավերդը, որ երկրորդ դպրոցում եղել է, նույնիսկ հիշում եմ, որ ինձ բանակ էին տանում, ամբողջ դպրոցը դասատուլ էր, ձեռքերս բարձրացրած ազնատուր եմ եղել, դուս եմ եկել, որ այս ժամանակաշրջանում չեմ դիմանում, դուս եկա, նա հազիվ էս ձեռն ընկել, ոնց բաց թողնի, չի թողնի, լուսավորության մինիստրիան տեսու չէ, այն մարդ, սրանից շատ բան չեմ ուզում, Սաթիկ ջան, սրա հայրենասիրությունից ընդամենը մի բան եմ ուզում, ամեն ռավոտ վեր եմ կենում, քնում եմ, վեր եմ կենում, ասեմ մեկ էլ իման, մեռնին էլ չեմ ուզում, խփելն էլ չեմ ուզում, ասեմ իմանա մի սամայլոտա նստել, թողել գնացել այրա շառնել, հետը տարելա, լսում ես, չի ջոգում, իրեն ժողովուրդը չի սիրում, տանել չի կարում, այդ ամենավերջին խոսքը, դու ավելի շատ ես շփում, չէ՞, վերնիսաժում մարդկանց հետ շփում ես, հիմա փոխվելա, չէ՞, շատ դրամատրությունները, փոխվելա, բայց այ ըստի հասանք այն ամենա այն գետին, որը թույլ է տալիս, որ ինքը մնա, նիկոլականներ կան, որ ինչ էլ ուզում ես անի, ոնց էլ ուզում ես բացատրես եւ այլը, գլուխները չի մտնում, էլի մնում են նիկոլ, մի կեն մոչոր մարմար քարից, էլ ուզենած մի կեն չի փոքես, ինչ բացատրես, էլի չէ, մնում են նիկոլական, որնա պատճառը, այդ մասը ժողովուրդը ինչու է դեռ շարունակում մնում նիկոլա, ես շատ եմ մտածել այդ մասին, նույնիսկ մտածել եմ մի հոգեբան այդ վերլուծություն գրի եւ այլը, թե որն է այսքան բանը տեսնելուց հետո ո՞նց է սրանից գտնում են, հետո սկա ցի պատճառը, այդ ժողովրդի այդ զանգվածի մեջ մի խավ կա, որ իրեն սիրում է, սիրում են, մեր ժողովրդը ասում է, թե սերը աթարին էլ ա կպնում, սրանց սերը աթարին չէ կպել, նիկոլին ա կպել, ավելի վատ տեղ ա կպել, ու իսկ եթե սեր կա այդտեղ, այնտեղ բանականությունը ուղեղը չի աշխատում, միան սիրտն է աշխատում, իսկ դա ես չեմ ասի ժողովուրդին, ժողովուրդը ես համեմատեմ քեզ մածունի հետ, մածունը կատարյալ մածուն է, եթե սերուց կա ու մածունի զանգված կա, եթե սերուց չկա, դա մածուն չի, դա պատած զարածք, եթե նկատեցիր, հիմա ինքը ինչի մտավորականության տանել չի կարում, որը հետ է մտավորականություն, բա Թումանյաներ արտասանում բաներ անում, գոնե մի գոնե ճիշտ արտասանի մորանը մա եւ բան անում,
Lăsăm ես bani ժամանակել ես մի moment զգացում ստացածում եմ վեր կաց ռասկացես Հիսուսն այլի որ այն մեռած մարդուն ոտիա կանգնում ասի թե ես այդ մարդը կարող է էլի թե հովերով էլ ավանդավորական բան է 4 սեկտանտական բան դեմ գիտես ինչ տենում ակել ամբողջ ամբողջ իրեն ընդունում կմտած էլի որ ես սոսկ մարդ չեմ ես ուրիշ բան եմ այդ ուրիշ բանից մենք կրակն ենք անցել ինչ էի ուզում ասեմ սաթի մտավորականներին հա մտավորականները իրա հետ չեն նույնիսկ այն ժամանակաշրջանում մտավորականը քծնող շողոքորտող բան խավեր էլի միշտ էլ է սերժի լևոնի ռոբերտի ժամանակացնում է ու ճեղքված էր էլի բայց հիմի նույնիսկ այդ մասան է ան երբա չեն ընդում նրանք հա մտավորականությանը չեսին այսինքն մածոնի սերը ուրիշ ճամփով է գնում սերուցքը զանգված ուրիշ այդ զանգվածի ամենավատ մասնա որ իրեն մինչև մի սատարումա քանի սատարումա սրանի սատարումա մենք այս ճահճի մեջ ենք ինչքան էլ էշի թաղծոտ հայաճկով նայենք նա պարանը ձգելու է ուզում եմ դմդմփուի ժամանակներից մի տեսանյութ դիտենք անցյալ ընտրությունների ժամանակ հա ընտրությունների 100 վարշավներից մեկի ժամանակ է Սակոն ստեղա մեր։ Հա, ուրա։ Թմբուկը աշխատում է Սակոն։ Դե գիտեք, էլի ինչ ենք անելու էլ։ Երկու թմբուկի երկու հարվածին պատասխանում ենք մեկ ուժեղ ծափով։ Իմիջայլոց ասեմ, ստեղ բանը արձագանքը շատ լավն է։ Հույս ունենք այդ պատուհանները չեն վնասվի, ոչի բան չի լինի։ Բայց մեր ծափերը կլինեն հուշկու։ Շնորհակալ եմ։ Այո։ Լևոն, այսպես դմդմփույով հասանք 2022 թվականի օգոստոս ու ընդամենը օրեր անց հուլիսի 25-ին աղավնոն, Սուսը, Բերձորը, Լաչինը այսպես դմդմփույով հանձնում ենք։ Դուք կարծում եք գիտակցում են այս մարդիկ ինչի հետ գործ ունենք, հա, ինչ է տեղի ունենալու դրանից հետո։ Սաթիկ ջան, հիմա եկել ենք մի ժամանակաշրջան, գիտակցողը գիտակցում է, պաշտոնն էլ իրեն դեր շարունակում է պաշտո, բայց զգալի է դարել այն խավը ժողովրդի, որ անտարբեր է, անտարբեր են ժողովրդը, ինչու չեն գիտակցում վտանգը, անտարբեր են, քանի իրեն փեշը չի վառվում, լսում ես տուն չի եկել իրան, ամով վախկոտ, ես անթատ պատերազմումից վախեցող ինչ որ ամոր զանգված է ստեղծել, որ քանի դեռ վտանգի իր դրանը չի, նա չի զգում, ով է գալի, ինչի համար գալու, ոնց է գալի, հիմի մի հատ էլի ֆոլկլորային անցում անենք, որ իմանանք այս ժողովուրդը ինչ վիճակում է և ինչ է դարել, նախ մի հատ պրեամբուլա մի բան ասեմ էլի, ուրեմն Աստված կավից մարդ սարքեց, սա մարդուց կավ սարքեց, դեր ավելի աղբ սարքեց, որոշ բանանում, ու պրոցեսը գնում է, ու այդ ամբողը այդ բանը չի գիտակցում, հիմա այդ նույն ժողովրդին, 1918 թվականին Արամ Մանուկյանի նման մարդիկ տարան սարդարապատ և հերոսացրին, Այս նույն ժողովրդին նա աղբ է սարքում, այդպիսի զանգված է սարքում, վախկո, թուլամորդ, ուրեմն հայտնի է լորված ձորում, ինչքան էլ ասեն Սեն Թումանյանն էլ մեր նահանճարն էլ հետը, նրա աղբերը լորված ձորում հայտնի էր որպես հայտնի մաչո էլի, այդ ջահել հարսներին, աղջիկներին հանգիս չէր տալի, այդ սաղի կնանիկ իրան են նույնիսկ ասում են, որ առաջի գշերվա իրա ունքել էր բնասնում, այդ ձորում,
Hemi et gheghelits motkori ashkhari gheghelits mekna mekum mtatsarno meki tun meki knochet ira silibilin anelis linum mekel et martha et knoch martha ners a mtnum u et rostome joguma vor amusine ekaveli mekel mehat aha Aharku gărmăruma bekheri takits, heto sarsapă patuma hai shinakanin. Asuma, aga, ducu banin kac. Ez jogortind, ez vichaki atanum. Vaghe miusor, rostomi tegă uriș martalinel, uriș gângavara. Ez inch anum, ez ura gânum. Ba asuma, asumen te ba, kriva, partvel, exet. Ba et, Carmis ghiță micep ura gânelu, micep mertuna nelu. Pah ca vor, lăsi, chiar hel ca, ma hel ca, chiar ca vor te ma avelina ca net chiar heli. Et, dacă am artu chiar ca, te-ți am patruciona, sa turca a nântat arracea gale, gheh arracea gale, șagrenul cașvul năman merier gire, puciuranuma, alieva ha, uzuma, aranțenel, mi puciur iergire, el inciuneng talu, da, uzuma sel talisa, în urca răvăruțean nistum, lăsumem, ai mart, vahețat, sarsapat, asmat, te vor, nahijevani, anțumen, uzum, duc, Հայաստանի բոլոր հատվածներից ադրբեջանցին կարող է հատի ճամփեն։ Գնացեք այդ ավտոտեսուչներին, գնացեք, ուղեկցեք հարկայինին, ուղեկցեք կարմիր գոբանդ։ Այն մարդն մեկը չասավ, այս մարդու ճնշումը փակեն, վախը ստուգեն։ Հլա, այս ուր էս վախեց, այդ աստիճան, լսում ես։ Գալու են այդ մարդիկ մեր վրով են գնալու, մեր պատվի վրով են գնալու, արժանապատվության Եթե Սաթիկ ջան, եթե տեղ ընկած տեղ այս ժողովուրդը պատրաստ չի լինելու կռվի, ուրեմն այդ խաղաղությունը չի լինելու։ Խաղաղությունը պարտադրում են, խաղաղությունը չեն մուրում։ Թուրքը ինչքան զգաց վախում ենք, այնքան առաջացավ։ Ալիևն ասել է, հիմա ոչ ոք իրեն չի կարող կանգնել։ Մի բան էլ ասեմ էլի։ Կայքերն ենք նայում ադրբեջանական 3 կուսակցություն է ստեղծվել։ Եվ ինչ Երեք կուսակցության մեջ էր որպես գլխագիր գրածա որ Երևանը պետք է գրավի ու դրան կոնդը նշում են ոթվածներ են գրում միացել են ճակատ են ստեղծել այդ երեք կուսակցություն ուրեմն Ալիևը որ ասում է Երևանը Երևան հայտան հենց նեն չի անում դա պետական քաղաքականություն է 8000 քառակուսի մետրի ինչ որ սիմվոլի թողում են Հայաստան դա դրան են գնում դուք միչե ինչպես Եթե պետք է դե Հայաստանը իրանք ունեն հատեն, բախ այն Ռաֆին էլ ասավ, չէ՞ ինչ որ տաքսու Ռաֆի Հովանեսյանը այդ տաքսու վարորդի հետ հանդիպում որ բան այն խամեն լկստված անպատկառ որ եկել էստեղ բիզնես են անում, աշխատում են, հետել ասում են թե հայրը terrorist են, հայրը fascist են, Ալիևը ճիշտ անում որ ձեր գլխի տալիս է։ Իսկ այս պետ անվտանգության մարմիններն ուր են։ Էս է ձեր աշխատած։ Վերնիսաժում ազատ Ադրբեջան, Պարսկաստանից գալիս են Ադրբեջան, թուրքերի խոսեց ազը իրենք իրենց տանն են զգում։ Այն մարդ թշնամի են, հլա որ դեռ թշնամի են, դեռ խաղաղության պայմանագիր չա, ծրագիր չկա։ Այդ պետ անվտանգության մարմինները հո չեն ստեղծված, որ մենակ Նիկոլին պաշտպանելու համար։ Նրանք նաև Ռաբովյանի դիահերձարաններում 30-ից ավելի պարկեր կան մեր զոհված տղաների մասունքների, ոսկորների։ Եվ դիահերձաններում հատակին ворթնած դրված են դեռ։ Եվ գիտես ինչ ասում, ասում է, այնտեղ երեխեք կան, որ զինգրկույկը բանը ձերքնա, բայց այդ ворթնած մեշոկների մեջ են գծել, որ հետո դնթ անեն, բան։ Այն մարդ, դու այդքան անտարբեր կլինի, հերրախոսը գրպանում, զինգրկույկը գրկանում, բայց իրեն մասունքները գցել է այդպես մեշոկների մեջ, այդ Նիկոլին հավատացողներին, բա լավ այդքան, դուք չեք զգում այս մարդը, որտեղ գնումա մահա բերում, մահա գուժում, մահ, այն օրը Սաթիկ ջան, ես երբեմն այս բանականությունս կորցնում եմ էլի, գնացի վերնիսաժ, տեսնեմ ջահելները խոսում են,
թե այն Արմենը, որ դատանը բանը մահացավ։ Հա, Գրիգորյան Արմենը։ Հա, հա։ Տենամ, այդ Գրիգորյան Արմենը լավ է, լավ սատկեց, շան սատակել, լավ պրծանքեց։ Արասի ջահել տղեկ եք, գետինը չեք մտնում։ Բա դուք Նիկոլ Փաշինյանը իր կորտեջով մե երեխան հղի կնոջը բան արավ։ Մեկը մի բան չասեցեք, որ փաստ է լսում է։ Այդ մարդուն խոսալու համար բռնել են։ Քիչ է այդ վիճակների մեջ, ներվային վիճակների մեջ մահացավ։ Դուք այդ բաները թողած, դուք չեք զգում այդ մարդը մահագուժում։ Հիշում ես մի հատ սերական այս կասկածելի բանով մի տղա հրապարակում, որ ասում էր թե մեր ու մանուկ մեռնեն, Նիկոլին բան չպատահի։ Մեր ու մանուկ մեռան, դա խորհուրդ էր։ Աստված ինչ որ բանա խորհուրդով կարգով ձեզ բանա գլխի գցում, որ սա մահագուժում, բայց դեռևս ինքը հաղթանակում է։ Միակ կին կա առավոտ իրիկուն, առավոտը Աստծո բացվում է, ասում է՝ Սատկի Ղարաբաղներ, Ղարաբաղցիներ, Սատկի Ղարաբաղներ, Ղարաբաղցիներ։ Այսինքն դա Նիկոլ Փաշինյանի կատարյալ հաղթանակն է։ Քանի կան այդպիսի մարդիկ, մեզ պիտի բանանիտի Նիկոլ Փաշինյան, մետն էլ կա, Սամվել անունը վերնիսաժում, անունն ասեմ, թող ուրախանա ասեն, թե եթերով անուն լսի։ Ասում է Տիգրան Մեծից սկսած մինչև այսօրերը մենք սենց պետական ղեկավար չենք ունեցել։ Ու զարմացա, զարմացա, արա ոնց կար, հետո ասի դե տգետ մարդա, ասում է, հետո մեկ էլ իմացա, որ նույն մի հետո բան հաղորդումից հետո կասեմ, հիշեցնես կասեմ, մեր անունով բանաստեղծներից մեկը նույն միտքը ասում է։ Ներ լսում ես մտավորական, իսկ նավարտած անունով բանաստեղծ ասում է, որ վա, բա դրանց բանականությունն ուր է։ Բայց հատուկ է դարվում, հատուկ է դարվում, որ ընդհանրապես որևէ ձեռքբերում չենք ունեցել, մեր պատմության մեջ որևէ արժանիք չենք ունեցել, ոչ մի արժանապատիվ, ոչ մի հաղթանակ չենք ունեցել։ Այո, կնեք, Աննան Հակոբյան զոհվել են հանուն ոչնչի, այսինքն դա հատուկ է արվում, հա, լավ, մարդիկ չեն հասկանում, որ վերջի վերջո իրանց եղբայրները, հայրերը մասնակցել են, հերոս են եղել տարբեր պատերազմների, նաև Սովետ Միության, դա մեր պատմությունն է, մեր ներկան ու անցյալը։ Որ այդ մարդը եկել է, հենց նեն չի եկել, նրան բերողներ կան, բերել են, ու հատուկ ծրագրով է եկել։ Այդ հատուկ ծրագրերի մեջ նաև էականը էս է, որ էականը համամարդկային արժեքներն են և ոչ ազգային արժեքները։ Ամեն կերպ ազգային արժեքները նսեմացնեն, դպրոցական ծրագրերը, բանը և այլը, պատմությունը, և թելադրում են համամարդկային արժեքներ։ Այն Ամերիկայի այն պետական գործիչը Բոլթոն էր, թե ով էր, որ խոստովանեց, որ մի շարք երկրներում ինքը իրականացրել է Բոլթոն իրականացրել է հեղաշրջումներ, սկսենք բուլդուզերային հեղաշրջումը, ուրեմն Հարավսլավիայում այդ կարմիր վարդերի հեղաշրջումը, ուրեմն բան Վրաստանում, այդ նարնջագույն հեղաշրջումը Ուկրաինայում, ուրեմն կակաշների հեղափոխությունը Կիրգիզիայում, եւ հատուկ հրահանգված, աճեցված բան, եւ ովքեր են պետական դեմքերը գալիս, պետական ինչ որ երգիծական կարիկատուրնի կլոունադա ալնի, ոնց որ մեկ լուրջ մարդ տեսնում ես, այդ մի կլինի Նիկոլ Փաշինյանին ասի, այդ քես մեկ ամաչում է մեր վարչապետն, մեկ էլ ենց խրխնջում է, ծիծաղում է, լսում ես, ամոթ է, երել ես ապրիլյան մեզ պատերազմը տարած 44 սար, ինչի վրա ես ծիծաղում, այդ հենց անզուս, պտի իմացի այն մարդ, ուրեմը, ես որ… Բայց ճիշտ են ասում, Փաստորեն, մենք սենց ղեկավար ապաշնոր ապիկար ղեկավար ունեցել ենք, Սատիկ, որ ասում են սենց ղեկավար չենք ունեցել, վարժապետ է ես, որ Գորսկոմում մի անգամից ծանոթ ունենք, ընդով գայդ են թենց էր, Գորսկոմ աշխատանք էին նշանակել, գնացել եմ նստել, այմեր հեռախոսը զանգա տալիս, սիրտս խփում է, մարդ է գալիս, չգիտեմ,
ոնց հետը խոսամ, դա ամեն մշակույթ է, ուրեմն այդ բովանդակությունից, նա ձև կա, որ դու պետք է աճես, դաստա, այս մարդեն չտեսավ, բանից կախ, պատից կախ, տեսավ, ճակատից կախ, դեցի ծաղալ ժպտալու փոխարեն պետք է խրխնջա, բա, ամոթ է, Նիկոլ Փաշինյան, գոնե այդ բաները թող արա, քեզ պահել իմացի, էլի, կաստումն էլ վրից չի նստում, այդ կոճակը ոնց կպցնում ես, մինչ փորդ դուս ընկած, բան մի քիչ տեսք տեսք չէ՞։ Հեղափոխության մասին խոսելուց Գանձի քաշի եւ Նիկոլ Փաշինյանի քաշը հատուկ նշել էիր, կարևոր էր դա։ Ով ես էի։ Հա, պատմվածներից մեկը։ Ինչի՞ մեմ։ Դու հենց գիտես, հիշում եմ, ընդ գրում եմ, ընդ մորան։ Թե քանի կիլո էր Գանձին իր հեղափոխության ժամանակ եւ Նիկոլ Փաշինյանը 70 քանի կիլո քաշով։ Հա մի քանիս ա դարել։ Չգիտեմ, բա ես ինչ իմանամ։ Ոնց որ շատացել է, չէ՞։ Շատացած, կշատան էլի։ Կշատան, կշատան էլի։ Լեոն ջան, լավ։ Որովհետև Գանդին իշխանության չգնաց, չէի վերջո։ Նա իշխանության չգնաց, նա հանուն իր ժողովրդի էր գնում։ Բայց ասեցի, եթե ես չլինեմ վարչապետ, ոչ մեկ չի լինի։ Հա, բա դա ասելու բան է։ Գոնե գլխի քծեր, կողքին մեկին ընդի կար, չէ՞, իր նազիր վեզիրներ, թող ասեն Նիկոլ Փաշինյան վարչապետ։ Ինքն ասում է ինձ, ես ինձ մինչև վարչապետ չդնեք, ուրեմն այս երկիրը վարչապետ չի ունենալու։ Էդ էլա չէ բանը, ձև էլ ասա, բայց կողքինին ասա, դու ասա, սիրուն չի, որ դու ես ասում, էլի։ Սերժը կասեր սիրուն ջան, սիրուն չի, տղա ջան, սիրուն չի։ Լևոն, մի հատվածում ընդ որում խոսելով կոռուպցիայի թալանի մասին, չնայած մինչ օրս օրինակ 4 տարի արդեն անցել է, մենք չենք տեսել, որ ինչ-որ դրվակ հա, նույն Սաշիկի 50%-ի մասին կամ այլ դեպքերով, մենք դեռ չենք տեսել դատանի վճիր ապացուցված, հա, որ դեռ, այսպես ասած, շոու ենք տեսնում, հենց որ ինչ-որ ճակատագրական մեր երկրի համար կարևոր, շատ վտանգավոր ինչ-որ իրավիճակ է լինում, մեկ էլ, ահա, գրում են իրենց լրատվամիջոցները, որ տեսեք, գործ է հարուցվել այսքան չարաշահումների համար այս մարդու նկատմամբ, այն մարդու նկատմամբ, բայց մեջը ոչինչ չկա աստեղության, հա, պրոցես չկա։ Ու հիշում եմ պատմվածներից այդ մեկում, երբ որ խոսում եք վերնիսաժում մարդկանց հետ, մարդիկ հարց են տալիս դատախազներին, դատավորներին, քննիչներին, պատգամավորներին, հա, այդ պարգևավճարների, այդ բարձր կենսաթոշակների մասին, գրավաճար Աբաջյանը, հա, ձեր գործընկերներից, Աշոտ Աբաջյան շատ լավ օրինակ է բերում, որովհետև պատասխանում են, ասում են, դե բարձր են տալիս, որ կաշակ չվերցրեն, շատ լավ զուգահեռ այն սկսում, ասում է, դե եկեք բոլոր գողերին բարձր կենսաթոշակ նշանակենք, որ գողություն չանեն։ Լավ, մարդիկ սա չեն տեսնում, չեն տեսնում այս կոռուպցիայի աճը, չեն տեսնում, թե նույնը բոլորը երեխա ունեն, չէ՞, շահումով օնլայն կազինոների մեջ ընդգրկվածությունը, թմրանյութերի ինչ ծաղկում է, հա, մասնագետները նույնիսկ ասում են, ինչ տեսակի ու ինչ քանակի թմրանյութ է մտնում եք, չեն տեսնում։ Ասի, չէ Սաթիկ ջան, սերը աթարին էլ ակ, մարդիկ չեն տեսնում, սիրում են, իսկ եթե սիրում են, ուղեղը չի աշխատում, դու հլեք քու աղջիկը եթե մի հատ գող տղայա կամ ես իմ անհաջով ընտանիք հետ կապվելա, ինչ ուզում անես, չես կարա գլուխը։ Լևոն, լավ, այդ դեպքում մի հատ բան ասեմ, չեն սիրում ջահել աղջիկները, սիրում են տարիքով կանայք, կարաս դե այդ դեպքում որպես գլուխ բացատրի, այս ինչ սինդրոմ է, Ֆրեյդը չկա հիմա, փորձենք բացատրել, ինչով է դա պայմանը, չէ՞ ասենք, որ սիրում են։ Դե այդ մայրական ինստինկտա, ուրիշ ինստինկտա, ի՞նչ է դա։ Դա պլատոնական սեր է, դա սեռական բնույթի սեր չի, հիմի սիրում են իրենք որպես իրենց տղեն, իրենց գործը, իսկ այդ որ կոռուպցիայի բանի մարտին ասում ես, դրա մասին շատ լավ ասաց Հրանտ Բաղրատյանը, ասավ թե այդքան հարուստներից փող հարստահարեցին, այսքան տվին, ոչ մի տեղ պետական բյուջեի մեջ չի նշված, որ այսքան եկելա, այսքան եկելա, այն Աննա Հակոբյանին ուրեմն ինչ որ ֆոնդ էր ստեղծել, չէ՞, ոչ մի տեղ չգրվեց, որ այս ինչը այսքան է տվել, չի արտահայտում, հետո իդեպ ինչ եղավ այդ Աննա Հակոբյանի այդ ֆոնդը, բա ինչ որ ստեղծեցին բարեգործություն, բան դեստ, լրիվ դռնելա, լրիվ մահացելա,
Մահացելավորը լա գումարներ փոխանցում են, բայց չկա ոչ թափանցիկություն, ոչ բան, ինչ են անում։ Բայց ոնց, հա, Ամերիկայի բանկերից մեկում ֆոնդ բացել են հաշիվներ, ինչ որ անում են այդ գումարները։ Գոնե այն ժամանակ ցույց էին տալիս, չէ, թե Տիկին Ռիտա Սարգսյանը այս մանկապարտեզում ինչ արավ կամ թե չէ, Խոչարյանի կինը ինչ արավ։ Լսում ես, հաղթեղով հիվանդ երեխաների համար արյան խնդիր։ Ոչ մի բան չեն տեսնում, չեմ հասկանում, լսի, չեմ հասկանում։ Կարեն Մխիթարյանին Մայոր Կարեն էին ասում, ֆիզիկոս, բայց պատմվածքներ էր գրում, վստահ եմ գիտես, հա, պլատոնական սիրո մասին ինչ էր ասում, ասում է, պլատոնական սերը այն է, երբ որ դու վճարում ես, Պլատոնը հաճույք է ստանում, հիմա այդ պլատոնական սերը նկատել ես, այդ է, այդ սիրով են սիրում։ Նայ, ես իմ… Լավ, իրենց պատկերացրած պետությունը ինչ է, իրենք ընդհանրապես պատկերացնում են պետությունը ինչ է, հա, թե այսպես որբի գլուխ է, չգիտեն, հա… Այդ առաջի գրքում եմ ես գրել, հետո Վազգեն երևի կարդացել էր, Սարգսյանը շատ էր օգտագործում, ասում էր, ազգի գլուխը որբքի գլուխ չի, որ ով ասես վրին դալլակություն սովորի։ Ազգեն Սարգսյանը ասում էր, եթե բանակը ավիրում ես, պետություն չի կարող լինել։ Եկավ մեր աստեղնային պահը, դա այն ժամանակ էր, որ Ազգեն Սարգսյանը և Դեմիրճյանը ալյանս կազմակերպեցին, իրար հետ դաշինք կազմեցին, և դա մեր աստեղնային բանն էր, որ այդպես զարգացում ու ծաղկունք պետք է ապրեր ու չգնար։ Բայց լսի, ես շատ ափսոսում եմ Վազգեն Սարգսյանի աղբոր համար, չի ամաչում ինքը, ինքը այդ մարդու աղբորներից է, այն չի հետևից անգել, այն չի հետևից, ում հետևից է գնում, ում է փոխարում, ինչ քաղաքականությունը առած անում, բա իր աղբերը կարող է գետնի տակ չի, չէ, վերևներից նայում է, բա չի ամաչում, չի ամաչում, ես օրինակ, որ միշտ որպես Արամ Սարգսյան խոսում, ինքը գոնե գիտի, որ աղբորը հակառակ է խոսում, սուս արա էլի այդ տղա ջան, սուս արա, չի կարելի, պատիվ չի բերում Վազգեն Սարգսյանը, հա, իսկ պետությունը, որ ասում ես, այդ պետությունը, այդ ծրագրով, այդ ծրագրերը Նիկոլի Գրպանում է, կամ թե ինքը ընդունակ մարդ է, իր գլխում է, ինքը ծրագիրը իրականացում է, իր երևակված պետությունը երևակայած, որը… Դա որնա։ Դա գիտես ինչ, դա ավելի ու ավելի մոտենալն է մեր հիմնին, թշվառ անտեր Հայաստանին, այդպես ստեղծել թուրքի ենթակայության տակ ապրել, ժողովրդին էլ վերածել Ռոստոմի հարճերի, այդ է հիմա, դրան է գնում, սա դրան է գնում, բայց պահ կա, որ պետք է կանգ առնենք, որ թեկուս մահվան գնով, եթե մի բան տեղ կա, որտեղ ավելին արժանապատվությունը ավելին է, քան մարդու կյանքն ավելի լավ է մեռնես, քան թենց ապրես, եթե իմ կինը պետք է անարգվի իմ աչքի առ, իմ աղջիկը պետք է անարգվի, իմ հայրենիք չունենամ, լսում ես, ինձ պետք է, հետ ես մի բան էլ, մի խոստովանություն էլ անեմ, էլի, ես Նիկոլ Փաշինյանի հետ որոշակի հարաբերության մեջ եմ եղել, շուտ 40-ին պատմված ընդեղ եմ տպել, իմ առումով ինքը շատ հարգալից է եղել, ու նույնիսկ այն աստիճան, որ նույնիսկ ուրեմը իմ աղջկան ընդունել այդեղ աշխատանք, իմ գործոնը դերախաղացել, հլա Երևան քաղաքի ավականու անդամ էլ դարավ աղջիկս, հետո ես իմ առկայության դեպքում ինքան դեանելիք չուրներ, դուս եկավ, ես Նիկոլի առումով, ազնական առումով, ես ապեր աղտեմ, որովհետև ինքը ամեն ինչով ընկերական առումով ինձ հարգել է գնահատել, լավ է եղել, բայց որպես… Բայց ինչի չպետք գնահատել… Բայց որպես խաղադրույք, նույնիսկ գնացել եմ, ես ռեստորան եմ կանչել, ինքը գնացել եմ տեսել փողը տվել աբան, այդ թենց հարաբերություն, բայց որպես խաղադրույք սեղանին դրված է երկիրը, Հայաստան աշխարը, որտեղ Նիկոլը չէ, եթե իմ տղա Վահագնը լիներ, ես էլի այսպես սենց խոսալու եմ, եթե մեր երկիր չունենանք, հայրենիք չունենանք, մեր գոյությունը ինչ արժե, մի օր մի հատ էլի կեսմին նիկոլական եկավ վերնիսաժ, ես գիրքը դրած, ուզում ա ձևերով ինձ հեռու տանել, ասավ Լևոն, դու
Gri eli gri, քաղաքականությունը քո բանը չի։ Դու մենակ գրի։ Ասի տղա ջան, ասի։ Եթե երկիր չենք ունենալու, պետություն չենք ունենալու, այս գիրքը ո՞ւմ է պետք։ Ո՞ւմ է պետք այս գիրքը, եթե պետություն չենք ունացի, երկիր չենք ունենալու։ Էսենց խոսում եմ, ասում եմ սուսմանամ, քիչ խոսամ, քիչ խնդիրներ շուրջս, չի ստացվում այ մա սիրտս հոգեկան հիվանդ եմ դարել։ Սաթիկ մեկ-մեկ բռնցնում եմ ինձ այն մոմենտներում, որ դե տարիքսեր քիչ չէ լի, որ հաշտվում եմ մահվան հետ, որովհետև գիտես մարդը անասուն չէ լի, լսում ես հիշողություն ունի, բան ունի, որ այս ապրելով այս տեսակ թշվար երկրում ինքը իրեն լրջանի, երջանքը նայում եմ սրճաններում եւ այլուր, ասես ուրախ, զվարթ, այ մարդ երկիր եք կորցնում։ Ես էսենց ծանր վիճակում ես եղել եմ բանակում, ես ազատ, ազատամիտ մարդ բանակում, սենց ամեն ինչ սալդաֆոն վիճակ, բռնատիրական եւ այլ, մեկին ես զգացի, որ ես չեմ ժպտում։ Աստեղ էլ վերնիսաժում կամ տեսնում քիչ եմ ժպտում, ժպիտը, ժպիտը դեմքից հեռացել, որովհետեւ երկիրն ա մեզարից հեռանում, ուր ա հեռանում, ուր ա գնում, էսենց էշին թարս նստած, ուր են գնալու։ Եին գոնեն Նիկոլը գիտի ուր ա տանում էս երկիրը։ Ու ձեռներից էլ ճար չկա։ Հիմա տես, սենց խոսում են, խոսում են, խոսում են, ինքն էլ կնայի մեզ, կասի թե շները հաճում են, բայց քարավանը գնում ա։ Վայ են քարավանին, որ ինքը պետք է առաջի ուխտը, եթե ինքն առնելու։ Արդեն քանի օր է Աղավնոյից, Բերձորի տարածքից փորձում են հեռացնել խաչքարերը, նույնիսկ գրադարաններից հայալեզու գրքերն են հանում։ Խնդրեմ ներկայացնեմ հիմա մի տեսանյութով Բերձորի Սուրբ Համբարձման եկեղեցու վրայից, ահա հայկական կողմը հեռացնում է խաչքարերը, որպեսզի ադրբեջանցիները դրանք չվնասեն, այսպես թե այնպես նրանք հեռացնում են, մաքրում են բոլոր խաչերը։ Սա օրեր առաջվա տեսանյութը։ Ինչպես հայտնի է, Շուշիի Ղազանչեցոց ամենափրկիչ եկեղեցին Ադրբեջանից, որ 50 տարով նույնիսկ մեծ է, ահա մսկիթի են վերածել, շարունակում են աշխատանքները։ Հիմա բոլոր եկեղեցիները ու ադրբեջանցի պաշտոնյաները իրենց կայքերով հայտարարում են, որ 30 տարվա ընթացքում ահա Ղազանչեցոց եկեղեցու պատմությունը նկարներով հայտարարում են ադրբեջանցիները, որ այս 30 տարիների ընթացքում ինչ եկեղեցի, ինչ հուշարձան կառուցվել է, դրանք վերացվելու են։ Հա, հասարակությունը լուրը է, մտավորականները լուրը են։ Հա, ես ուզում եմ նույն հարցնեմ, ուր է Տիգրան Մանսուրյանը, ուր է Ռոբերտ Ամիրխանյանը, ուր է Հայաստանի գրողների միությունը այդքան թվով գրողներով, ուր են կինոգործիչները, ուր են ճարտարապետները, ուր են։ Սաթիկ, թող բոլոր գրողի ծոցը գնա, ես այս պահին Նժդեհի կարիքն ունեմ։ Ուրեմն ինչ էր ասում Նժդեհը։ Ասում ակագա ժամանակ, երբ ես չեմ լինի, երբ դուք իմ սրի կարիքը կունենաք, ապերախ ժողովուրդ։ Եթե ժողովուրդը այս ապերախ վիճակից դուրս չգա, ապա մենք երկիր չենք ունենալու։ Այն իրեք կուսակցությունները, որ են իրենց քաղաքականության մեջ գրում են, ինչ կամ ուզում են խոսան դրանք, մենք պետք է կռվենք, ուրիշ բան հնար չկա, պետք է մենք երկրպագենք Նժդեհի սրին։ Ղարաբաղի համար ասեմ, ինչքան դժբախտ է։ Ուրեմն ինչքան ես պատմության մասնակից եմ եղել, ինչքան Ղարաբաղը եղել եմ, Հայաստանը անկախ եղել, անկախ չեղել, հիմնականում անկախ է եղել, Ղարաբաղում միշտ ապրել է եւ կիսանկախ վիճակ է եղել։ Կիսանկախ վիճակ է եղել։ Ուրեմն այնտեղ եղել են մելիքություններ, սղնախություններ եւ անընդհատ իր ինքնավարությունը, իր անկախությունը եւ թվում է հավիտենական, հավերժական, անմահա լինելու Ղարաբաղը, որովհետև մեր այս բազմամարդարյա պատմության մեջ այդպես է եղել։ Հիմա լսում ես, հիմա զգում ես, որ ինչ որտեղ ես ավելի երկար կարող եմ ապրել այս պահին, քան Ղարաբաղ։ Այս
անմահությունն է մահանում։ Ղարաբաղը եթե անմահ էր, հիմա արդեն կասկածալի է նարյալ, կարելի աչքով տեսնում ենք, զգում ենք, անմահությունը մահանում է մեր աչքի առաջ։ Եվ ինչն է պատճառը, որովհետև եթե Աստված այնքան զորավոր է, որ կավից հողա մարդա ստեղծում, հողից մարդա ստեղծում, այս մարդը նստած անընդհատ իր դարդուցավն ենա, այդ մարդկանցից կավ ստեղծի, ցեխը ստեղծի, աղբ ստեղծի, թուլամորդ, թուլակամ, վախկոտ, երկչոտ, քիչ ենք, մենք ասում եմ, մենք քիչ ենք, բայց հայ ենք, այն միայն պայքարը զորացնի։ Ռոբերտ Ամիրխանյանը Երազի երկիր իմ հայրենի գրող մարդ, հա, որ բանակի հիմնն էր, ինչից է վախենում, ինչից է վախենում, որ գնում է Ալեն Սիմոյանի մոտ դաշնամուր է նվագում, լսի, ինչից է վախենում Տիգրան Մանսուրյանը, կարող եք ասել, ինչից, ես ու շատ շատերը ինչից են վախենում, ես էլ անուն ասեմ, ասա, Հենրիկ Հովանեսյանը ինչից է վախում, դե ասում էր Սոկրատը կներ է, Հենրիկ Հովանեսյանը ասում էր Նիկոլը Սոկրատն է, Հա, այդ հետո պատմության մեջ կգրվի։ Այն Ծատուրյանը, ինչի՞ Նիկոլայ Ծատուրյանը։ Հա, Նիկոլայ Ծատուրյանը։ Նրանք վաղ չունեն, նրանք այն մակարդակի մարդիկ են, լսում ես Սաթիկ ջան, որ չի կարող պատահի չզգան, որ ես մարդը երկրի կործանումից է, երկրի կործանում է տալի, բայց նրանք ուրիշ բան են գիտեն, իրենց փոքրիկ շահը ավելին է, քան հայրենիք շահն, նրանք հնարավոր չի չհասկանան, որ սա կործանում է տարի երկիրը, բայց կարչել են իրենց գրպանին, իրենց շահին։ Դա ոնց որ դու ասում ես, ում է պետք քո գիրքը, եթե պետություն չկա, որ Ադրբեջանը չի թաքցնում, որ նաև այս իշխանությունները փորձ արեցին, չէ՞, թեման բացեցին, որ զինանշանի վրայից Մասիսը, Արարատսարը պետք է հանեն, Թուրքիան պահանջ է դնելու սահմանադրության մեջ փոփոխությունը, չեն տեսնում, չեն կարդում, չեն լսում, ես միջին քաղաքացուց, հա, այսպես ասած, մարդ, ով որ հողի հետ աշխատանք է անում, ինքը չի հետևում լրահոսին իր դարդերով, հա, հացը բերանին քնում է, ինչպես ասում են, ես նրանից ավելին չեմ սպասում, հա, երբ որ ասում են ժեղ, այսպես ասած, իսկ դիպլոմով ինտելեկտուալ ժեղ, հա, դա ավելի վտանգավոր է, ուր են նրանք, ուր են, չեն տեսնում, չկա այս եկեղեցու, Ղազանչեցոց եկեղեցու դուխին հիմա գմբեթ մսկիթ է, շահի մեջ տապակվում են իրենք, իրենք այդտեղ են, որտեղ իրենց շահն է, դու պատկերացնում ես Հենրիկ Հովանեսյանը կամ Հակոբ Մովսեսը չի տեսնում, այդ կամապուշ են, չեն տեսնում, որ երկիրը դեպի կործանում է տանը, ոնց են, հլա ինչ ասում Հակոբ Մովսեսը, ասում է թե ուրեմն 44 այս պատերազմից հետո 44-ին ինձ թվում է, որ ժողովուրդը գրոհելու է եւ սրան քշելու է, բայց այդ բանը չարավ, գիտեք ինչի չարան, որովհետեւ նախկինն էր, չէ, բա որովհետեւ ժողովուրդը պետականության հոտ առան, զգացին սա պետություն է ստեղծում, պետականություն է ստեղծում, բա ո՞ւմ է էշի տեղ դնում, դրա համար ասում է ժողովուրդը հանդուրջ է նույնիսկ այդ բաները, սա ընդգած պետություն է քանդում, սա ասում է պետություն է ստեղծում, դրա համար բան, այն մար լոլո քրդի համար է լոլո, հա, բայց լսի, Նիկոլ Փաշինյանը ուրեմն ինքը լավ գիտի, որ ընդհանուր առմամբ դու անուններ ես տալիս Սաթիկ ջան, բայց մտավորակցության առումով դրանք էպիզոդիկ անուններ, հիմնական անունները դու հիշում ես ստորագրություն 500 շուտ մտավորական ստորագրեցա, ինքը ջոգում է, որ մտավորությունը իր ընդհանուր առմամբ իրան դեպա, դրա համար էլ ատում է այդ մտավորական, դրա համար էլ կուլտուրայի մշակույթի նախարարություն չկա, դրա այն բոլոր այն մրցանակներ կար, բան կար, դես դեն մի քանի տեսա, վերացրեց բանը, պարգևները վերացրեց, այն մարդիկ վաստակ ունեն, բան վաստակավորի կոչում ես տալի, կամ իրենց լավ են զգում, թող լավ զգան, ինչի է տան, որ բայց ինքը մեդալները բաժանում է, ում է բաժանում,
Քնչական կոմիտեի ղեկավարին, հա, Արգիշտի Քյարամյան, ով իր հրահանգները անվերապահ կատարում է, ոստիկանապետին, ինքը իրավապահ մամլի աշխատակիցներին, ինքը փողերն էլ է բաժանում, ինքը դարձել է երկիրը ոստիկանապետություն, անընդհատ ոստիկանների համ փողերն աշխատում, հա, թվականը մի անգամ չլսեցինք զինվորին համար ինչ անում, դիրքերով զենք առնում ապանան, որովհետև իրեն իրեն զինվոր պետք չէին, հայրենիք պետք չի։ Մայկա տրուսիկ չեն ուղարկում, էլի բանակ։ Ուղարկում են, չեն ներկնաշում, ամեն ինչ էլ ուղարկում են։ Խափեց, հա, այդ սուտը, բայց ամեն մեկը իր տանը առնվազն զինծառայող ունի։ Ասում է, զենքը կա, պատրոնը չկա, պատրոնը կա, զենքը չկա, խայտառակ վիճակ, դոմիկները բան է, այդ ձմերը սարսափելի վիճակում։ Գնում է Վարդենիս, ասում է բանի սարիցերին, մտամտի զինվորների մասին մտածում, ասում է ցուրտ անդի մեղքա, անդի բան, ցուրքը գալիս է դիրքը գրավում, այն մարդ այս իշխանությունը քիչ է, այդքան շատ բան չգիտի, շատ բան ծրագրով է անում, թելա դրված մի կողմից էլ, այս իրա հակովը չի էլի, այս այն դասարանը չի էլի, որ ինքը պետք է մտնի, դու խայտառակված մարդ ես, մարդված, ջարդած, ջախջախված, ու դասարանից մտնում, քեզ ուրիշ բան են ասում, դու սար այդ դասարանից։ Միգուցե ընտելացել է այդ դասարանում ասված բառապաշարին, գիտես ինչ, հա, իր համար դա միևնույն է, հոգեբանորեն էլ պետք է հասկանաս իրեն, ասում է 5-րդ դասարանում, ասում է դեռ սկսած նա թռուցիկներ էր գրում, ճառեր էր ասում եւ այլը, դես դեն ու յոգի նման անընդհատ մի կետի է նայել, դա պաշտոններ, այդ մեծագունախ, ու հասել է այդ բանը, մի հատ հասել է իր նպատակին, էլի ոնց կթողա, բանը Սարոյանը մի սենց պատմված ունի, որտեղ խոսում է իր ազգի մի տղայի մասին, որը ասում արա մեր ազգում գերազանցիկ չկար, մեզ ազգում սենց ճառասան չկար բան, բայց արի տես մեր հորողբոր տղեն, դեռ 5 տարեկան սկսած աթոռների վրա կանգնում էր, ճառեր էր ասում, դպրոցում կանգնում էր, ինչ որ եսի մեծ բաներից էր խոսում, գնահատականներն էլ 5-5-5, մի սովորական գնահատական, Սարյանը դեր բերուց փորձանք ես, որտից մեր ազգում սեն չկարես փորձան, հիմա այդ մարդը այն գլխից այդ փորձանքը աճել է իր սրտի մեջ, աճեցրել է, գիտես ինչ նա զարմանալի, ես մի օր իրա դեռ հերթական պատմվածքս պետի տպեր, չգիտեմ ինչ մտավ մտքոս, ձեռս դրի ուսին, ասի գիտես Նիկոլ, ասում եմ լուրջ եմ ասում, դու նախագահ ես դառնալու, ու ես իմ ասածին հավատում էր, ինքն էլ երևի հավատում էր ու մտքինն էր ասում, հա, ես մի քիչ սխալվեցի, նախագահ չդարա, վարչապետ, բայց ես ամենակարևորը չէի կարացել գուշակել, որ դա ինքը ոչ թե վարչապետ է, նախագահն է, փորձանք է դառնալու, փորձանք։ Լևոն, գրքիդ վերջում արդեն ինքդ դիմում ես ժողովրդին, հա, երկիր նայերին, մեջբերեմ խոսքը, ասում ես նիշն է քեզ պատել, թե ինչ է երկիր նայերի, դառնամ քեզ և կրկին մեծերի մղկիտը հիշեմ, ինչ արեցին քեզ, ինչպես փոխեցին ու վերաձևեցին, այդ ինչպես եղավ, որ հոգիտ ու սիրտը թանեցին ու մեջը նապաստակի երկյուղ դրեցին, տալիս են, տալիս պորնիկի պես են տալիս, առան աշխարհդ, Սյունյաց դարպասներդ, գուցե և Սյունիքդ, որ պատերազմ չլինի, որ կյանք լինի, թուրքի ոտի տակ գետնակարս ստրուկի կարգավիճակով, միայն թե կյանք, թեկուզ և անարժանապատիվ գոյությամբ, ճչալ եմ ուզում, արթնացիր պարաված ազգիմ, սթափվիր, եթե այլևս ուժ կա քո մեջ, եթե տակավին մեռած չես, ինչ խորհուրդ կտաս, հա, դիմելով մարդկանց, ժողովրդին, ովքեր ինչպես արթնացնել, ինչ անենք, որ արթնացնեն, ամենասարսափելին տեղի ունեցավ 44-օրյա պատերազմը, 5000-ից ավելի տղաներ կորցրեցինք, մարդիկ, ովքեր նրանք էլ ուզում էին ապրեն, հա, ովքեր սիրում էին այս կյանքը, երիտասարդներ, ու զոհվեցին, հա, նահատակվեցին, շատերի մասունքները չեն գտնվել,
Պաշտպանության նախարարությունը նույնիսկ չի տալիս ամբողջական ցուցակը, թե ինչն է թաքցնում, զոհվածների ծնողները փորձում են ամբողջական ցուցակը վերականգնել, 10 տարից ավելի վիրավորներ, տարածքային կորուստներ, էլ ինչ պետք է պատահի, որ այդ արտնացումը լինի, որպես գրողի եմ հարցնում, այդ մտավորական բառը արդեն վախենում եմ ասել, հա, ինչը կարտնացնի, ինչպես արտնացնել, հա, փորձենք այդպես ամփոփել հաղորդումը, դիմելով ժողովրդին, դու շատ ես շփվում, հա, հիշեցնեմ հեռուստադիտողին, որ Լևոնը Ջավախյան այն ստեղծագործողներից է, որ փորձել է իր ձևով իր գումարը վաստակել եւ ստեղծագործել ազնիվ ճանապարհով վերնիսաժում, բոլորը նրան գիտեն, շատերը գնում են Լևոնի հետ զրուցելու, Արսաթյա Զարթերի վաճառքով է նաեւ զբաղվում, հա, եւ իր հերոսներին գտնում են նաեւ այստեղ։ Դրա համար եմ հարցում, դու շատ ես շփում, ինչպես արտնացնել, ի՞նչա, ի՞նչը կարտնացնի, թե մենք միգուցե արժանի չենք պետություն ունենալու։ Ուրեմն սենց հասեմ, ես ջահել էի եւ քիչ միջել մարգար էի, կարմ էի գուշակեն, որ Նիկոլը նախագահ կդառնա կամ վարչապետ կլինի, այս վիճակը ինենցա, որ սիրտս էլ հոգիս էլ մարգարեությունս էլ մեջս թռել են, բայց անընդհատ մտքիս մեջ է կոնկերոջ Վահան Իշխանյանի մայրը, Ռաֆայել Իշխանյանի լուսահոգի կինը, Հյուրակն Իշխանյանը, 95 տարեկան է, այս ծանր ողբերգությունից իր տղայից հետել, ասա ոտս դրած, սպասում եմ, մինչև այդ տղեն ռադը չքաշի, ես չեմ կարող ազատ հոգիս ավանդեմ։ Ես մի խոսք ունեմ, էլի, շատ տեղեր եմ ասում, ասում եմ, եթե մարդ ծնվելու բախտ ունեցել է, պետք է մեռնելու բախտ էլ ունենա։ Հիմա մի բան, որ ճակատագրի մեջ է, բախտի մեջ է, ես դրա առաջին ինչ գիտեմ, ես ընդամենը մի բան գիտեմ, որ ես տղեն գունե մի պտղունց, մի պտղունց մարդ լինի, մի քիչ էլ ազ հայ լինի, մի քիչ էլ ես իմ թերթի խմբագիր եղել մտավորականն, տղա ջան, ես քո բանը չի, գնա էլի, գնա, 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 թող ապրենք էլի, թող ես ազգը ապրի, մենք մերն ապրել ենք, ես օրինակ 72 տարեկան ապրել եմ լավից վատից, բայց հետևից թորներ են գալիս, հետևից ջահելություն է, այդ մեր բախտի ճակատագրի վրա ընկած քարես, գնա, իսկ գնալու համար եթե ժողովուրդը խելքի չեկավ, սենց էլ մնալու է, մի անխելք մարդ, մի քարակցում ջուրը, 1000 խելոք չի կարում այդ քարը հանել։ Բայց էլ ինչ է, էլ ինչ լինի, որ արտնանա։ Կներեք, շատերը նույնիսկ համեմատում են, ասում են, սա ցեղապսպանություն է նաև հայի ձեռքով, որովհետև հայն է հանձնում, հա, այս տարածքները։ Եթե ժողովուրդը խելքի չեկավ, ամեն մարդ իր արժանի է, իր ղեկավարին եսիմ, քանի այս խելքին ենք մենք սենց ենք լինելու, բայց ես հանգոցալուծումը ես ասեցի, իմ երազանքը նժդեհն է, ես ուզում եմ նժդեհի նման մարդ կա, որը սրի հարգը իմանա, չվախի, ինչքան մարտական լինի, այնքան խաղաղությունը ավելի արագ մեզ գա, ու մի քիչ էլ ամեն առավոտ քնում ես զարթնում եմ, որ ասեմ, ուրա այն սամալյոտը, որ կթռնի սրան կտանի, ես ուրիշ բան չունեմ, ես չեմ կարա ինչ ասեմ, այդ որ այդքան բան իմանամ, ես իմ ինչ գիտեմ գրել եմ, էլի մնացածը չեմ կարում ոչ գրեմ, ոչ էլ ասեմ։ Ձևը որն է այս ժողովրդին արտնացնելու, կա էլի տարբերակ, տարբերակ կա, պատին դեմ ես տվել, պրեսինգ է իսկական, չեմ կարում տակից դուրս գալ, ո՞նց, ի՞նչ անել, էլ ինչ լինի։ Մի անգամ Իշխանյան ավոյին ասեցի, ասում եմ, ցենց ասում ենք, հնար չի լինում, էլի, հնար չի լինում, էլ ում համար ենք ասում,
ասում էր, իմ հերը ասում է, եթե պետք է 100 հետ պետք է ասես, 1000 հետ պետք է ասես, միջև արտանա։ Մեզ մնում է ասել, անընդհատ ասել։ Ամեն դեպքում ի սկզբանե բաններ, բանը արչևում է, այս արտությունը այդ բանը պիտի որ բերի։ Ասենք, եթե պետք է 100 հետ, 1000 հետ, միջև գլուխները մտնի։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, հարգելի հեռուստադիտող, իմ հյուրներ գրող Լևոն Ջավախյանը։ Կհանդիպենք, հաջողություն ձեզ։